ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բոլորը միաձայն կողմ են արտահայտվել հայ-ադրբեջանական սահմանին կրակի շուտափույթ դադարեցմանը, ինչպես նաև քաղաքական դիվանագիտական միջոցներով իրավիճակի կարգավորմանը, հայտնել է ՄԱԿ-ում Ռուսաստանի Դաշնության մշտական ներկայացուցիչ Վասիլի Նեբենզյան։ Նրա խոսքով Մոսկվան պնդում է, որ մամուլի համար նախատեսված տեղեկագրերում անպայման հղում լինի Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների 2020 և 2021 թվականների եռակողմ հայտարարություններին, որոնք երկու երկրների հարաբերությունների կարգավորման հիմքն են, պարունակում են կրակի դադարեցման պարտավորություններ և մի շարք նախագծեր, որոնք կողմերը պետք է ձեռնարկեն։ Մենք պատմել ենք այն ջանքերի մասին, որոնք Ռուսաստանը գործադրել է ինչպես անհատապես, այնպես էլ հապկի միջոցով, իրավիճակի կարգավորման և հրադադարի հաստատման համար։ Պատմել ենք այն ջանքերի մասին, որոնք կգործարկի հապկը հավաքական անվտանգության խորհրդի նիստից հետո։ Գործընկերները շնորհակալություն հայտնեցին մեր ջանքերի համար։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն այսօր կրկին նիստ կհրավիրի քննարկելու հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակը հայտարարել է, որ Վաշինգտոնը խորապես մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով շարունակվող հարձակումներով։ The situation continues to be very concerning. Իրավիճակը շարունակում է չափազանց մտահոգիչ լինել։ Մենք հատկապես անհանգստացած ենք, որ Հայաստանի ներսում քաղաքացիական բնակչությունն է տուժում։ Պետք արտուղար Բլինքենը խոսել է երկու երկրների առաջնորդների հետ, փոխանցելով անհանգստությունը սահմանին տիրող իրավիճակի ներառյալ Հայաստանի ներսում արձանագրված հետակոծությունների հարցով։ Նա Ալիևին կոչ է արել անհապաղ դադարեցնել բռնությունները, սահմանից հետ քաշել զինված ուժերը։ Վրաստանի վարչապետն ու Գերմանիայի կանցլերը համատեղ ասուլիսում անդրադարձել են հայ-ադրբեջանական սահմանի լարվածությանը։ Հուսով ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը շուտով կվերսկսեն երկխոսությունը։ Մենք լուրջ մտահոգությամբ հետևում ենք հարևանությամբ տեղի ունեցող իրադարձությունների զարգացմանը։ Վրաստանի կառավարությունը երկու երկրների միջև միջնորդության հաջողված փորձ ունի։ Անձամբ իմ ներգրավվածությամբ հնարավոր է եղել Ադրբեջանից ազատ արձակել 15 ռազմագերու։ Ի պատասխան Հայաստանը հանձնել է ականապատ տարածքների շատ կարևոր քարտեզներ։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցն էլ հույս է հայտնել, որ հակամարտությունը շուտով կհանգուցալուծվի։ Dieser Konflikt macht keinen Sinn. Այս հակամարտությունն իմաստ չունի, այն մարդկային կյանքերի արժենում։ Հակամարտությունը պետք է կարգավորվի խաղաղ ճանապարով։ Այն հույսերը, որ կային, այժմ արդեն վտանգի տակ են։ Այնուամենայնիվ, մենք, Եվրամիությունը, նաև մեր երկիրը և մյուս պետությունները պետք է բոլոր ջանքերը գործադրենք երկու երկրների միջև ստեղծված իրավիճակը խաղաղ հանգուցալուծելու համար։ Թեհրանը հայ-իրանական սահմանը դիտարկում է որպես պատմական հաղորդակցության ճանապարհ, որը պետք է անփոփոխ մնա։ Սահմանի վերաբերյալ իր դիրքորոշումը կրկին վերահաստատել է Իսլամական Հանրապետության արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը ադրբեջանցի պաշտոնակցի հետ հեռախոսած զրույցում։ Աբդոլահյանն ընդգծել է Թեհրանի պատրաստակամությունը օգնելու խնդիրը խաղաղ և քաղաքական ճանապարհով կարգավորելուն։ Իրանական կողմը նշել է, որ տարածաշրջանը չի կարող հանդուրժել նոր պատերազմ, հետևաբար կողմերին խնդրել զսպվածություն դրսևորել։ Եվրախորհրդանի նիստում Գերմանացի պատգամավոր ԵՄ Հայաստան խորհրդանական գործընկերության հանձնաժողովի անդամ Մարտին Զոնեբորնը քննադատել է Եվրոպական միությանը Հայաստանի վրա հարձակված Ադրբեջանի բռնապետ նախագահ Ալիևի հետ գործակցության համար։ Նա դիմել է Եվրոպական հանձնաժողովի նախագահին։ Մեզ պոկելով գազի մի մատակարարից, Պուտինից, դուք մեզ համար գտել եք մեկին, Ալիևին, որը դաժան պատերազմ է վարում, և մինչ գերմանական բազմաթիվ լրատվամիջոցներ լուր են, նախկինում բռնապետ, իսկ հիմա ձեր բնութագրմամբ վստահելի գործընկեր Ալիևը հարձակվել է ժողովրդավարական Հայաստանի վրա։ Մեր նոր լավագույն ընկեր Ադրբեջանը Ռուսաստանից էլ է հեռու ժողովրդավարության, մամուլի ազատության և քաղաքացիական ազատությունների առումով։ Ըստ պատգամավորի, Ալիևն առաջամարտիկ է միայն քրիստոնեա դեմոկրատական միության կոռումպացված գործիչներին կաշառելու գործում։ Երբ դուք սկսեցիք ձեր ծառայությունն այստեղ, ես մտածում էի, որ դուք պարզապես ոչ կոմպետենտ եք և մի քիչ հանցագործ։ Հիմա գիտեմ, որ դուք զուրկ եք բարոյականությունից։ Ես չգիտեմ այլևս ինչ ասել Եվրամիության վիճակի մասին։ Միայն մի բան, մենք չպետք է թողնենք Եվրամիությունը լեյեններին, ելույթն ավարտել է Զոնեբորնը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։